بالև դե իրոք աշակերտներ այսօր մենք ուսումնասիրենք բնական ընտրությունը որպես էվոլյուցիայի հիմնական շարժիչ ուժ եւ ուղղորդող գործոն դասը ճանոթանանք բնական ընտրությանը ինչ է իրենից ներկայացնում նախորդ դասին մենք խոսեցինք Դարվինի կոգմից տրված էվոլյուցիայի հիմնական շարժիչ ուժերի մասին եւ ի պարզեցինք որ Ժառանգական փոփոխականության գոյության կրրվի միջոցով տեղի է ունենում բնական ընտրություն։ Բնական ընտրությունը դա մի գործընթաց է, որի հետևանքով գոյատևում եւ իրենից հետո ծերում դենཐողնում տվյալ միջավայրի համար առավել հարմարված կենթանի օրգանիզմները։ Ընդ որում բնական ընտրությունը տարբեր միջավայրերում գործում է տարբեր կերպ, սակայն նա ունի ողորтвоած բնույթ, այսինքն նա՝ տվյալ միջավայրի համար ընտրում է առավել հարմարված օրգանիզմերին։ Բնական ընտրության համար որպես նախադրյալ համարվում է գույության կռիվը։ Առանձնացրել են բնական ընտրության մի քանի տեսակ։ Առաջինը դրանցից շարժական բնական ընտրությունն է։ Հասկանանք, ի՞նչ է նշանակում շարժական բնական ընտրություն։ Պարզենեն, որ Անգլիայում, երբ որ արchnաբերական խաղակներով Քեչու կեղևները պատվելեն մրով։ Եվ որոշ ժամանակ անց նկատել են, որ այդ կեղևների գույնը դարձել է դարչնագույն։ Անդորը նրա վրա աստիճանաբար pakasել են՝ բաց գունավորված թիթեռներ ու միջատներ եւ դրա փոխարեն գերակշռել են ավելի մուգ գունավորվածները։ Քանի որ բաց գունավորված միջատները թրջունների համար նկատելի են, են եղել, զոհ են դարձել և գերառավելություն ստացել են մուկ գුණավորված միջատները։ Պարզված որ բնական ընտրության ընտրությունը դանդաղ երկարատև գործընթաց է, որը տանում է նոր տեսակի առաջացմանը։ Ընդ որում, ինչպես է դա տեղի ունենում։ Երբ որ ծառի գեղևները պատվում են մրով, որտիսի օրգանիզմները կարողանան գոյատևել, ձերք են беруմ փոփոխություններ։ Այդ ընդ որում այդ փոփոխությունները կարող են միայն ժառանգվэл սերունդներին, եթե լինեն կապված գենոտիպի հետ, եւ այդ ժառանգական փոփոխությունները տարածվում են խաչասերման հետ վանկով, ամրապնդվում են եւ գոյության կրվում հաթող են ճանաչվում այն առանձնյակները, որոնք ոշտված են այդ փոփոխականությամբ։ Այդպես էլ տեղի է ունեցել մուկ գුණավորված թիթեռների եւ միջատների առաջացումը։ Որsumնասիրելով գուպիձկան տարածումը ջրամբարների տարբեր հոսանքներում པարզվեց, որ գետի ստորին հոսանքներում տարածված գուպիձկները, քանի որ ավելի հաճախ են հանդիպում գիշատիչների այդ պատճառով ձերք են վերել, ավելի մեծ բեղունություն, ավելի շուտ են հասնում սեռահասում, տարիքի եւ ճապսերով ավելի փոքր են։ Իսկ գետի ավելի վերին հոսանքներում գտնվող գուպիձկները ավելի խոշոր են ճապսերով, քանի որ այնտեղ գիշատիչները բացակայում են, ավելի ուշ են դառնում սեռահասուն եւ կարողանում են ավելի քիչ թվով զերուն թողնել։ Սակայն, երբ որ տեղափոխեցին ստորին հոսանքի ջրերի գուպիձկները, տեղափոխեցին չբնակեցած կենդանի օրգանիզմերով աղքատ գետի վերին հոսանքների ջրամբարները, ապա նկատեցին, որ 11 տարվա ընթացքում գուպիձկների մոտ տեղի ունեցան փոփոխություններ։ Նրանք աստիճանաբար ճապսերով խոշորացան, բեղունությունը, անկավ եւ սեռահասուն տարիքը ավելի ձգվեց։ Այսինքն, սա PARSE դառնում, որ միջավայրի տվյալ պայմաններին համապատասխան գործում է բնական ընտրությունը եւ օրգանիզմները արդեն հարմարվում են տվյալ միջավայրի պայմաններին։ Շարժական բնական ընտրության ձևով է տեղի ունեցել հնգամատ ձևի էվոլյուցիան։ Հնգամատ ձևից միամատ ձևի առաջացումը, ինչպես նաև տզերի եւ միջատների թունաքիմիկատների նկատմամբ կայունություն ձերբ բերելը։ Շարժական բնական ընտրությունը կարող է գործել միշտ տվյալ միջավայրի պայմաններին համապատասխան։ Հաջորդ ձևը բնական ընտրություն դա կայունացնող բնական ընտրությունն է։ Շմալ հաուզենը ռուս գիտնական ուսումնասիրել է, արդյոք միջավայրի հարաբերականորեն հաստատուն պայմաններում գործում է բնական ընտրությունը թե ոչ։ Եվ ապացուցել է, որ միջավայրի հաստատուն պայմաններում գործում է բնական ընտրության մյուս ձևը, որը կոչվում է կայունացնող ընտրություն։ Գայունացնող ընտրության ժամանակ հատկանիշի միջին արժեքի պահպանումը տեղի ունենում, եւ այն մուտացիաները, որոնք տանում են միջին արժեքից շեղման, ոչնչանում են, են, չեն պահպանվում։ Գայունացնող ընտրության որպես օրինակ կարող ենք վերցնել ծաղկի masseri եւ փոշոտող միջատների փոշոտիչների հարմարվածությունը եթե ծաղկի mass-ը ձեռք берեն line փոփոխականություն, ապա նրանց կենսունակությունը կընկնի բացասաբար կազմի դա նրանց վրա, քանի որ միչատների մի փոշոտ չի կառուցվածքը չի համապատասխանի ծաղկի mass-երին։ Կայնացնող ընտրության մեկ այլ օրինակ է նաև լաթիմերիայի վրսնալուղակձուկ, հատերիայի սողուն գինկոնի մերկասեր մոս եւ ոսոսումի միլիոնավոր տարիների ընթացքում անփոփոխ պահպանվելը, քանի որ նրանց գոյության համար պայմանները եղել են հաստատուն, այդ իսկ պատճառով նրանք փոփոխություններ չեն կրել։ Մենք նշեցինք շարժական բնական ընդրությունը, որպես բնական ընդրության ձև եւ կայունացնող կայ, բնական ընդրությունը, որպես բնական ընդրության ձև։ Սակայն առանձնացնում են նաեւ բնական ընդրության մի քանի այլ ձեւեր։ Որց ենք անրադառնալ դիսրուպտիվ կամ ճգխող բնական ընտրությանը։ Շարժական բնական ընտրությունը գործում է միջավայրի պայմանների, ոչ կտրուկ, հանդիստ փոփոխության դեպքում, եւ այդ ժամանակ գոյատեւումային առավելություն է ստանում մի չին արժեքից շեղված ծայրամասային որևէ առանձնակ։ Իսկ դիսրուպտիվ ընտրության դեպքում տերրիա ունենում միջավայրի կտրուկ պայմանների փոփոխություն, որի հետևանքով առավելություն են ստանում ծայրամասային երկու ծևերը, իսկ միջին արժեքը ոչնչանում է։ Օրինակ մարգագետիներում տարածված ակլորա կատարը ծաղկում է, ըտուղ է տալիս ամառվա քեսին։ Սակայն մեկ այլ մարգագետիներում, որտեղ խոթունձը ընթանում, Առավելություն են ստանում այն տեսակները, որոնք ծաղկում եւ ըտուղ են տալիս խոթունցից առաջ եւ խոթունցից հետո։ Քանի որ խոթունցի ընթացքում ամառվա միջին ժամանակաշրջանում ծաղկող ակրոդակատարը չի հասցնում բերքտա եւ ոչնչանում է։ Դիսրուպտիվ ընտրությունը շատ կարևոր է, քանի որ տանում է ներտեսակային բազմազանությանը, պոլիմորֆիզմի, ինչի հետևանքով առաջանում են ցայրամասային երկու ձևեր, որոնց հետագայում տեսակ առաջացման սկիզբ են դալիս։ Բնական ընտրության հաջորդ ձևը՝ դա սեռական ընտրությունն է։ Մենք գիտենք, որ բազանասեր օրգանիզմերում գոյություն ունի սեռական դիմորֆիզմ, հասկացությունը։ Ինչ է դա իրենից ներկայացնում արուների եւ եկերի միջև նկատելի արտաքին տարբերությունները, քանի որ բացի նրանից, որ տարբերվում են արուները եւ եկերը, իրենց օրգանների, սեռական օրգանների կառուցվածքով տարբերվում են նաեւ երկրորդային սեռական հատկանիշերով։ Մասնավորապես արուների մոտ կենտանական աշխարհում տարածված են այնպիսի վառ գունավորումներ, որի միջոցով նրանք կարողանում են գրավել եկերին։ Չնայած Արունների միջև մղվող պայքարի ժամանակ հաճախ նրանք գիշատիչների կողմից նկատելի են դառնում եւ ոչնչանում են։ Գիտենք որ թրջունների մոտ մասնավորապես արունների մոտ լավ արտահայտված է գුණավորությունը, Փետուրների իսկ եկերի մոտ գුණավորությունը գුණորումը ավելի անշուք է։ Սիրամարգի փոչի արկայությունը Մողեսների մոտ մողեսների թեփուկների գունավորումը, նրանց ավելի նկատելի է դառնում եւ եկերի համար պայքարի ընթացքում առավելություն ստանում են այն արունները, որոնք առավել դրական հատկանիշներով են ոշտված։ Օրինակ, ակլորի կատարի գույնը պայմանավորված է նրա սեռական հորմոն տեստոստերոնի քանակությունից եւ մակաբուծների առկայությունից։ Ինչքան շատ է տեստոսերոնի քանակությունը արյան մեջ, այնքան ակրոորի կատարը ունի ավելի վառ գունավորում։ Որ ինչքան շատ են մակաբույծները նրա օրգանիզմում, այնքան կատարը ունի ավելի բաց գունավորում։ Բնականաբար մակաբույծները ճնշում են օրգանիզմին, այդիսկ պատճառով առավելություն ստանում էiserum թողելու հատկություն ստանում է այն արուն, որը որ, որ ունի տեստոսերոնի մեծ քանակություն եւ ավելի մունք կատար։ Սերական ընտրության ժամանակ եւս տեղի ունենում հիմնականում տվյալ միջավայրում առավել պահպանված առանձնակների ընտրությունը եւ նրանց գենոտիպի շարունակությունը։ Ամփոփելով կարող ենք ասել, որ բնական ընտրության միջոցով տեղի է ունենում մեր միջավայրում կենտանիների, բույսերի, population-ների առողջացում populացիաների կատարելագործում եւ այդ միջավայրում առավել հարմարվացների պահպանություն Եթե համեմատության համար հիշենք արհեստական ընտրությունը եւ համեմատենք բնական ընտրության հետ ապա պետք է նշենք որ արհեստական ընտրության ընթացքում ընտրությունը կատարվում է մարդը իր շահերին համապատասխան իսկ բնական ընտրությունը գործում է միայն բնության շահերին համապատասխան, այսինքն առավելագույնը փորձում է կատարելա գործել population-ները դարձնել դրանց առ, առավել հարմարvast՝ վիալ միջավայրի պայմաններին։ Ի վերջո կարող ենք ասել, որ էվոլյուցիայի բոլոր շարժիչ ուժերն են գործում են տանում են դեպի նոր տեսակի առաջացում, դեպի բնության մեջ առավել հարմարvastերի պահպանություն։ Մեկ անգամ եւս հիշենք, ինչի համար էր էվոլյուցիան շարժիչ ուժ համարվում՝ ժառանգական փոփոխականությունը, գոյության կրիվը եւ դրանց հիմնարակը ատարվող բնական ընտրությունը։ Հիշենք, որ եթե փոփոխությունները կախված չեն գենոտիպի հետ, չեն շապում գենոտիպը եւ չեն կարող փոխանցվել հաջորդ սերունդերին, ապա դա նյութ չի կարող հանդիսանալ բնական ընտրության համար, քանի որ այդ փոփոխությունները տվյալ սերունդի համար են եւ հաջորդ սերունդերին չեն փոխանցվում իսկ ժառանգական փոփոխական դեպքում ժառանգական առաջացած փոփոխությունները կապված են անմիջապես գենոտիպի հետ եւ փոխանցվում են հաջորդ սերունդերին այդիսկ պատճառով բնական ընտրության համար նյութ համարվում է ժառանգական փոփոխությունները այսպիսով այս բոլոր վերված օրինակներից ծառայ ձեռնում որ էվոլյուցիան դա մեր երկրագնդի Պատմական զարգացման գործընթացն է, որը սկսվել է երկայագնդի առաջացմամբ, պահից եւ շարունակվում է միինչեւ հիմա ու կշարունակվի այնքան ժամանակ, քանի դեռ գոյություն ունի կյանքը երկրի վրա։ Շնորհակալություն սիրելի աշակերտներ, ուշադրության համար։ Այបառով ձեր սիրելի օնկդիներ 10-րդ դասանի համաշխարհային պատմություն դասարանակային շրջանակում այսօր պետք է անդրադառնանք ռուսական քաղաքակրթության զարգացման առանձնահատկություններին նոր ժամանակներում։ Ինչպես գիտենք, 16-րդ դարի երկրորդ կեսին ռուսական քաղաքակրթությունը ապրում էր ներքին ճգնաժամ եւ հիմնականում հայտնվել էր հարեվան ռեչպոսպոլիտայի թակավորության ազդեցության ներքո։ Այս սխարնակ ժամանակաշրջանը ռուսական գրագ մասնագիտական գրականության մեջ հայտնի է որպես մութ նեվրիմինալ անվանումապ և ռուսական իշխանության ներսում այս ճգնաժամը հնարավոր եղավ հաղթարել միայն 17-րդ դարի սկզբին։ Եվ որոսաստանում հաստատվեց Ռոմանովների թագավորական դինաստիան։ Սկսած Ռոմանովների թագավորական դինաստիայի գործունեությունից մենք պատկերավոր պետք է բաժանենք ռուսական քաղաքակրթության զարգացումը 3 ժամանակաշրջանների առաջին ժամանակաշրջանը դա բոնկայոնացման ժամանակաշրջանակաշրջաններ, որը ընդգրկում էր միջով պետրոս արքինի ղործունեությունը։ Երկրորդ ժամանակաշրջանը կայսերապաշտական կամ կայսերականության ժամանակահատվածներ, որը ընդգրկում է պետրոս արքինի կառավարման ժամանակահատվածից միջով 20-րդ դարաշկիզբը։ Սակայն 18-րդ դարից մինչև 20-րդ դարերն ընկած ժամանակահատվածում մենք պայմանականորեն առանձնացնում ենք նաև երրորդ ժամանակահատ շրջանը, որը մենք անվանում ենք բարեփոխումների ժամանակահատված։ Այդ ժամանակահատվածն ընդգրկում է Եկատերինա մեծ, Ալեքսանդր առաջին եւ Ալեքսանդր երկրորդ Կայսրերի գործունեությունը, որոնք փորձ կատարեցին ռուսական խաղաղակրթության բարեփոխման եւ դեպի եվրոպականացման։ Բուն եվրոպականացման գործընթացը իհարկե սկսվել էր Պետրոս Առաջինի ժամանակահատվածում։ Սիրելի երեխաներ, ինչպես նկատեցիք, մենք պայմանականորեն 17-ից 20-րդ դար 20-րդ դարերն ընկած ժամանակահատվածի ռուսական պատմության բուն շրջապույլը պայմանականորեն բաժանեցինք երեք մասի։ Սկսենք կայունացման ժամանակահատվածից, որը ընդգրկում է 1613-ից մինչև 17-րդ դարավերջ, 18-րդ դարաշկից սկսած ժամանակահատվածը, երբ ռուսական գահին բազմեց մեծ բարեփոխիչ Արխապետրոս Արաչինը։ Կայունացման ժամանակահատվածում ռուսական տիրակալներին հաջողվեց երկիրը պաշտպանել արտակին ներթափանցման վտանգներից դուրս մղել ռեժ պոսպոլիտայի իཐակավորության զինվորներին ռուսաստանի տարածքից եւ երկիրը դնել բնականոն զարգացման հունի մեջ ռուսական քաղաքակրթության շրջանակում մեծ փոփոխություններ տեղի ունեցան պետրոս մեծի կառավարման տարիներին նա կառավարել է 1682-ից մինչեւ 1725 թվականը նրան հաջողվեց ոչ միայն մեծացնել ռուսաստանի տարածքը հասցնելով այն գրեթե 16 միլիոն քառակուսի կիլոմետրի այլ նաև սկսել ներքին բարեփոխումների շրջափուլ։ Պետրոս Առաջինը ռուսաստան ռուսական պետության մեջ հայտնիա որպես մեծ բարեփոխիչ արքա եւ նրա կառավարման ժամանակահատվածը մասնագիտական գրականության մեջ հայտնիա արևմտականացման կամ շրջդարձ դեպի եվրոպա անվամ նրա բարեփոխումներից մեզ հայտնի է դատական համակարգի բարեփոխումը մայրաքաղաք Պետերբուրգի կառուցումը «քաղաքային դասի ներկայացչական մարմինների ձևավորումը ու ելի մի շարք այլ բարեփոխումներ, որոնք ռուսաստանին ել ավելի մոտեցրին դեպի եվրոպական քաղաքակրթության»։ Իհարկե, մենք չենք կարող ամբողջական համարել Պետրոս Առաջինի մեծ սկսած նախաձեռնությունները բարեփոխումների տեսանկյունից, որով հետև ռուսաստանը շարունակում էր դեռևս մնալ հետամնաց ագրարային երկիր այստեղ բարեփոխումները դերևս այս գիսատ են եւ ça կարելի է բացատրել ռուսական հասարակության պատրաստ չլինելուն բարեփոխումների ողջ ընթացքը միջև տرامավանական ավարդ հասցնելուն խնդիրներից պետք է հիշատակել որ ռուսաստանը հանդիսանում էր աշխարհի եվրոպայի միակ պետությունը որտեղ դեռևս մնում էր ճորտատիրությունը ռուսական կայսրությունը որը հրճակվել էր 1721 թվականին պետրոս առաջինի կողմից աշվետների դեմ հյուսիսային պատերազմում հաղթելուց հետո հանդիսանում էր եվրոպա եվ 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 աշխարհամասի միակ կայսրությունը, որտեղ դեռևս պահպանվել էր ինքնակալություն, այսինքն չկար խորհրդարան եւ թագավորի իշխանությունը կամ կայսեր իշխանությունը անսահմանափակ էր, իսկ կայսեր հրամանները դրանք օրենքի ուժ ունի Երախաններ, ինչպես նկատեցիք, ես իմ խոսքում անդրադարձա առաջին եւ երկրորդ ժամանակահատվածներին, այսինքն թե ինչպես ռուսական տիրակալներին հաջողվեց գায়ունացնել ներքին իրավիճակը եւ թե ինչպես պետրոս առաջինին հաջողվեց ռուսաստանը դարձնել առաջադեմ կայսր, առաջատար կայսրություններից մեծ աղջ աշխարհում։ Ինչպես արդեն նշեցի, Ռուսաստանի տարածքը կազմում է գրեթե 16 միլիոն քառակուսի կիլոմետր, իսկ բնակչության թիվը հասնում է 36 միլիոնի։ Ահա դիسانում էր այս ժամանակահատվածում մեզ հայտնի կայսրություններից երևի թե Ամենամարթաշաթը իր բուն տարածքի առումով եւ ա, այստեղ ապրում են տասնյակ ժողովուրդներ որոնք գտնվում էին ռուսական կայսրերի իշխան, ռուսական կայսրության տիրապետության ներքո։ Իհարկե, սկսված զարգացման գործընթացը շարունակություն ունեցավ նաև հաջորդ դարերում եւ հաջորդ կայսրերի օրոք։ Ես ուզում եմ ավելի շատ այսօր կենտրոնանալ բուն բարեփոխումների գործընթացին, որի սկիզբ դրվեց Եկատերինա Մեծի կառավարման տարիներին՝ 1762-ից մինչեւ 1795 թվականներին 1775 թվականին Եկատերինան սկսեց իր բարեփոխումների առաջին եւ վերջին շրջափուլը, որը պատմության մեջ մտավ որպես Ռուսաստանի լուսավորչական գործընթացի սկիզբ։ Իհարկե, դա ամբողջական լուսավորչություն անվանելը մեխ կլիներ وارով հետ այդ բարեփոխումներով ընդհանմենը ձևավորվեցին փոփոխությունների սաղմերը։ Աստ այդ Ռուսաստանը բաժանվեց վարչատարածքային 50 միավորների, ռուսական քաղաքացիները առաջին անգամ ստացան որոշակի իրավունքներ, որոնք խիստ համանախապակեն եւ եթե համեմատենք եվրոպական երկրների այս ժամանակահատվածում բնակցության քաղաքական եւ սոցիալական իրավունքների հետ, բնականաբար ռուսական իրավունքները զիջում էին եվրոպականին սակայն պետք է արժանին մատուցել եկատերինա մեծին, որ սկիզբ դրեց ռուսական քաղաքակրթության շրջանակում այդ բարեփոխումների ընթացքին։ Բարեփոխումները իրենց շառնակությունն ունեցան նաև Ալեքսանդր առաջին եւ Ալեքսանդր II կայսրերի կառավարման տարիներին։ Ալեքսանդր առաջինը Ալեկ, լայն բարեփոխումների շրջանակ էր փորձում կյանքի կոչել, սակայն Ֆրանսիայի դեմ ողված 1812 թվականի հայրենական патерազմը եւ դրան հաջորդած Վիեննայի խորհրդաժողովը կիսատ թողեցին Ալեքսանդր առաջինի ծրագրերը, որովհետեւ Եվրոպայում Նապոլեոնը votes զկություններ արար թակավորական իշխանության նկատմամբ եւ կարծես թե ըndեմ ֆրանսիական բոնապարտիզմի համախմբվել են Եվրոպայի մեծ арխայատոմը այդ թվում նաև ռուսական ռոմանովների արխայատոմը, որի դերակատարումը Վիեննայի խորհրդաժողովում եւ հատկապես Ալեքսանդր առաջինի բավականին մեծ էր։ Բարեփոխումների վերջին շրջապույլը կապված է Ալեքսանդր 3-ի կառավարման տարիների հետ 19-րդ դարավերջին, ով կարողացավ փոփոխություններին փոփոխությունները հասցնել իրենց տրամաբանական ավարդին։ Իհարկե փոփոխությունների ամբողջականությունը չերբավարարվում չերբավարարում ռուսական հասարակությունը եւ ռուսական հասարակության ներսում նաեւ հենց քննարկումների շրջաններ ընդանում մեծ բարեփոխիչ արքայի ղործունեության հետ կապված 1861 թվականին Ալեքսանդր առաջինը վերացրեց Ռուսաստանում ճորտատիրությունը նա արդեն մտմտում էր սահմանադրական միապետություն ստեղծելու եւ Օրենսդիր մարմին՝ տվյալ դեպքում բոյարական կամ պետական դոմա ստեղծելու ըստ ծրագրերի շուրջ ջեր մտմտում սակայն նարոդնիկ հեղափոխականների ահաբեկչությունը 1881 թվականին ոչ միայն ընդհատեց մեծ բարեփոխիչ կայսեր կյանքը, այլ նաև այդ բարեփոխումների ընթացքը։ Զրելի երախաններ։ Պատմության մեջ դեպքերը եւ իրադարձությունները պետք է ունենան նաև հիմք եւ որովե բարեփոխում, որովե նվաճում առանց ներքին հիմքի կայացման հնարավոր չի լինի եւ յուրաքանչյուր պատմական իրադարձություն ուսումնասիրելիս պետք է նաեւ ուշադրություն դարձնենք տվյալ քաղաքակրթության, տվյալ պետական կամ տերության շրջանակում այդ հիմքերի արկայությանը Դարապես ռուսական քաղաքակրթությունը նշված ժամանակահատվածում բավականին լուրջ զարգացման միտումներ էր ցույց տալիս։ Եվ այս ամենը երևում է ոչ միայն ռուսական մշակույթում, քաղաքանության մեջ, այլ նաև քաղաքակրթական ազդեցությամբ, որը ռուսական տերությունն ուներ ոչ տարածաշրջանում, ինչու՞ չէ նաև, նաև նրա հարաբերություն այդ ազդեցությունը նկատվում էր նրա հարաբերություններում Եվրոպայի եւ Ասիայի հարեւան երկրներում։ Ռուսական քաղաքակրթության շրջանակում ձևավորվել էին երեք հասարակական լայն զանգվածներ, որոնք էին արևմտամետները, ռուսաֆիլները կամ ռուսասերները եւ հեղափոխականները։ Հրանց հիմա մենք կանդրադառնանք ո՞ ավելի մանրամասն եւ նրանց ազդեցությունը հետագա բareփոխումների ընթացքին։ Պետք է փաստել, որ ամենամեծ խմբավորումը, ամենալայն հասարակական զանգվածը դրանք ռուսաֆիլներն էին, որոնք հանդես էին գալիս ավանդական պետության, ռուսական կայսրության եւ ավանդական ընտանիքի, ռուսական ընտանիքի պահպան պահպանության կամ շահունակականության կողմնակիցներ։ Նրանք գտնում էին, որ փոփոխությունները պետքա ձեռնարկվեն միայն ու միայն պետական կողմից, նրանք դեմ էին արևմտյան գաղափարներին եւ նրանք ընդհանրապես հատկապես բացասական վերաբերմունք ունեն եվրոպան ցընցած հեղափոխությունների եւ լուսավորական գաղափարների նկատմամբ։ Մենք կարող ենք փաստել, որ այս խմբավորումը ամենալայն շերտներ ռուսական հասարակության ներսում եւ ռուսական կայսերը հիմնականում հենվում էին այս խմբավորման վրա։ Սակայն ռուսական հասարակության ներսում կային նաև արևմտամետներ, դրանք հայտնական պատերազմում Ֆրանսիայի դեմ հաղթանակ ապահոված սպաներ էին, բարձրագույն եվրոպական համալսարաններում ուսում ստացած, յերիտասարտ բոյարներ էին, ովքեր գտնում էին, որ ռուսական հասարակությունը գտնվում է ճահճի մեջ եւ անراجեշտ է արակ փոփոխություններ իրականացնել։ Այս արևմտամետների, պայմանականորեն արևմտամետների խմբավորումը նաև որպես գաղափարական հիմքեր ելում Պետրոս Առաջինի սկսած բարեփոխումները եւ նրան գտնում են, որ Ռուսաստանի զարգացման հիմնական տեսլականը պետք է տեղի ունենա Ռուսաստանի եվրոպականացման գործընթացի ներքո արևմտամետների եւ ռուսաֆիլների միջեւ ես գնթացող գաղափարական պայքարը նկատելի էր դառնում նաեւ այս ժամանակահատվա ռուսական գրականության մեջ պուշկին, լերմոնտով, լոմոնոսով, բելինսկի ում ովքեր հասարակության ներսում ընթացող ես գաղափարական պայքարը, որին նաեւ հասարակության լայն շանկվածները էական մասնակցություն չեն կարող ունենալ, որովհետեւ ռուսաստանում դերևս պահպանվում էր միապետական է ինքնապակալական կառավարման կարգը Ռուսաստանում չկար խորհրդարան ռուս մշիկները չունեն քաղաքական իրավունքներ եւ կարծես թե այս պայքարը մտել է քաղաքացիական ճիշտ եւ հասարակական այս զանգվածը փորձում է այսպես գործել այս պայքարի շրջանակում Ե եւ երրորդ խម្բավորումը դրան հեղափոխականներն են ովքեր գտնում էին, որ փոփոխությունները պետք է տեղի ունենան շատ կարճ ժամանակահատվածում, հիմնականում նաև զենքի միջոցով, չէին խուսափում նաև զենքի միջոցով հեղափոխություն իրականացնելու տեսլականից, հեղափոխականների առաջին խումբը դրանք նարոդնիկներն էին, որոնք ձևավորվել էին որպես խմբավորում 19-րդ դարի 60-70-ական թվականներին, նարոդնիկները երդ դեպի ժողովուրդ այսպես կոչված գործընթաց էին սկսել, որի շրջանակում նրանք իրենց հեղափոխական գաղափարները փորձ են կատարում տարածել հյուղացիության շրջանում, որովհետև նարոդնիկները գտնում են, որ ռուսյուղը, ռուս համայնքի հիմնական միավորը պետք է լինի յուղը, եւ համայնքը պետության զարգացման տեսլականը պետք է նաեւ տեղավորվի յուղի զարգացման տեսլականի շրջանակում։ Եվ սա բնական էր, որովհետև ռուսական հասարակության Գերակշիռ մեծամասնությունը ապրում էր գյուղական համայնքերում եւ նարոդնիկները կարծես թե գաղափարական առումով ճիշտ խաղադրույք էին կատարել սակայն ռուս գյուղացիների ռուս մուժիկների նվիրվածությունը պետությանը եւ կայսրին դերևս բավականին ամուր հիմքեր ուներ եւ նարոդնիկ հեղափոխականների գաղափարները եւ իրենց երթերը դեպի գյուղացիություն որովեէական արդյունք չտվեցին եթե զուգահեռներ անցկացնենք նաեւ հայոց պատմության հետ մենք նաև նարոդնիկական գաղափարախոսության հիմնվրա ունենք նաև մեր ազգային ուսակցությունը, սոցիալ-դեմոկրատական հնչակյանք, ուսակցությունը, որի մասին այս գաղափարական ընդհանրությունների մասին ես կուզեի, որ դուք մի փոքր մտածեիք։ Երևանը եւ հեղափոխականների երկրորդ ալիքը դա մարքսիստական գաղափարախոսության հիմնվրա զեվավորված սոցիալ-ժողովրդավարական ուղություններ, որը ուներ իր երկու տևերը, Դրանք էին մենշևիկները, ովքեր հանդես էին գալիս ավելի չափավոր պահանջներով, եւ բոլշևիկները, որոնք Վլադիմիր Ուլյանով-Լենինի գլխավորությամբ գնում էին ծայրահեղական դեպի ծայրահեղական հեղափոխություն։ 1905 թվականին ռուսական խաղաղակերտությունը ծնցվեց եւ տեղի ունեցավ առաջին հեղափոխության շրջափուլը, որը իհարկե այն արձյունքը չափահովեց։ Բայց Ռուսաստանում սկսվեց բարեփոխումների արդեն նոր շրջափուլը երկրում հաստատվեցին սահմանադրական կարգեր, երկրում փորձ կատարվեց կամ պահանջ ներկայացվեց սահմանադրական կարգեր հաստատելու պետական դումա ապահովելու, սակայն այս բարեփոխումների ընթացքնel իր տرامավանական ավարտին չհասավ, որովհետև վրա հասավ առաջին աշխարհամարտը եւ Ռուսաստանը ներքաշվեց առաջին աշխարհամարտի մեք։ Սիրելի երեխաներ, ես ձեզ այսօր ներկայացրեցի նոր ժամանակներում ռուսական քաղաքակրթության զարգացման առանձնահատկությունները, որոնք ամփոփելու եւ մի քանի խոսքով ներկայացնելու համար ես պետք է ասեմ, որ ռուսական քաղաքակրթությունը իր զարգացման ընթացքի մեջ էին կային թերություններ, կային առավելություններ, սակայն սկսված ապերազմը Ոչմե այն դանդաղեցրեց այդ զարգացման ընթացքը, այլ նաև մտեցրեց ռուսական կայսրության մայրամուտը։ Սիրելի 10-րդ դասարանցիներ, շնորհակալ եմ ուշադրության համար, հույսեմ հայտնում որ կհանդիպենք հաջորդ դասին։ Բարի ձեզ, սիրելի 10-րդիներ։ Այսօր մենք ձեզ էս սկսում ենք մի շատ հետաքրքիր թեմա՝ օքսիդա վերականգնման ռեակցիաներ։ Ձեզ է դասավարում է Թիվ 118-տավակ դպրոցի քիմիայուսուցուհի Անուշ Խաչիկյանը։ Օքսիդա վերականգնի ռեակցիաներ։ Օքսիդա վերականգնի ռեակցիաները դրանք այն քիմիական ռեակցիաներն են, Որոշ տեսքում քիմիական տարերի ատոմները կամ իոնները փոխում են իրենց օքսիդացման աստիճանը։ Բազմապիսի են քիմիական ռեակցիաների տիպերը, սակայն օքսիդավերականման ռեակցիաներում ըստ էության քիմիական նյութերի մեջ ատոմները կամ իոնները ռեակցիայի ընթացքում փոխում են օքսիդացման աստիճանը, իսկ այտ օքսիդացման աստիճանը, ինչպես մենք գիտենք, դա պայմանական թիվ է, որը դրվում է նշանի վերևի օրևան աճ մասում եւ ցույց է տալիս տվյալ ատոմիկա միոնի կորսրած կամ միացրած էլեկտրոնների տիպը օքսիդավերական մար ռեակցիաները ունեն երկու հակազուգահեռ կողմ առաջին օքսիդացում եւ երկրորդ վերականգնում Այն process-ը, որի ժամանակ տվյալ ատոմը կամ իոնը կորցնում է էլեկտրոններ, կոչվում է օքսիդացում։ Օրինակ, երկաթի ատոմը կարող է կորցնել երկու էլեկտրոն եւ նա կդառնա երկաթի երկարժեք կատիոն։ Որն է կոչվում վերականգնում։ Այն process-ը, որի ընթացքում տվյալ ատոմը կամ իոնը վերցնում է, միացնում է էլեկտրոններ, կոչվում է վերականգնում։ Օրինակ Տեղակալման ռեակցիաներից մեկում երկաթի եւ պղնձի սուլֆատի ջրային լուծույթի փոխազդեցության ժամանակ պղնձի իոնները վերցնում են երկու էլեկտրոններ եւ ստացում է պղնձի ատոմներ։ Օքսիդավերականման ռեակցիաներում այս երկու հակադիր process-երի ընթացքում մենք գործ ունենք երկու հակադիր դիրքորոշում ունեցող նյութերի հետ։ Օքսիդացնող եւ վերականգնող Այն քիմիական տարի ատոմը կամ իոնը, որը օքսիդանում է, նա կոչվում է վերականգնիչ։ Այն քիմիական տարի ատոմը կամ իոնը, որը միացնում է, է, է էլեկտրոններ, կոչվում է օքսիդիչ։ Քիմիական ռեակցիան, որը մենք լաբորատորիայում քիմիայի դասերի ընթացքում կոչում ենք կարմիր մեղի ստացում, իրենից ներկայացնում է տեղական ռեակցիա, որը այս երկու պրոցեսների գումարային հավասարում կարող է արտահայտել Եթե վերականգնենք այս կրճատ یونական հավասարման ամբողջական պատկերը, մենք կարող ենք ունենալ երկաթի մախը պղնձի սուլֆատի ջրային լուծույթի մեջ դառնում է կարմիր գույն։ Ձերկե վերուն կարմիր գույն, իսկ ինքը օքսիդանում միջև երկաթի երկարժեք սուլֆատի մեջ արկա երկաթի դրական կաթիոնի երկարժեք կաթիոնի այսպիսով այն քիմիական ռեակցիաները որոնք ունեն այսպիսի երկու հակադիր կողմ օքսիդացում եւ վերականգնում անպայման իրենց մեջ ներառում են երկու հակադիր կողմ նաեւ նյութերի տեսանկյունից օքսիդացնող եւ վերականգնող այստեղ երկաթը որը կորցրեց էլեկտրոն օքսիդացավ ինքը վերականգնիչ է, է լեկտրոն, Իսկ բացընձի իոնը, որը միացրեց էլեկտրոն, ինքը օքսիդիչ է։ Քիմիական ռեակցիաների ընթացքում կորցրած եւ միացրած էլեկտրոնների թիվը պետք է լինեն հավասար։ Այս կոչ սկզբունքը կոչվում է հաշվեք շրի սկզբունք, որի միջոցով հաշտանում է օքսիդավերական ռեակցիաների հավասարեցման ընթացքը։ Օքսիդավերական ռեակցիաները դասակարգվում են երեք խմբի։ Առաջին Միջմոլեկուլային օքսիդավերական մարի ռեակցիաներ։ Միջմոլեկուլային կոչվում են այն օքսիդավերական մարի ռեակցիաները, որin ժամանակ օքսիդիջ եւ վերականգնիչ տարի ատոմները կամ իոնները գտվում են տարբեր մոլեկուլների մեջ։ Վերաբերված այս օրինակում, որը նաեւ տեղակալման բնույթի ռեակցիա է։ Երկաթը Եվ պղնձի երկարժեքիոնները գտնվում են տարբեր մոլեկուլների մեջ։ Հետևաբար նրանց հավասարեցումը կատարելիս հաշվեք շիռը ստացելու արդյունքում մենք տեսնում ենք ունենք 2 2։ Կրճատման արդյունքում 1 1։ Այսինքն սրանք կոչվում են եւ հավասար են այն ցորցակիցների, որ մենք ունենք այս օքսիդավերական մանդրեակցիայում։ Այսինքն այդ թվերի միջոցով մենք Հեշտացնում ենք հավասարեցումը օքսիդավերական մարիացիայով։ Միջโมเลկուլային ռեակցիաների շատ օրինակներ կարելի է ելնել, ահա դրանցից մեկը, որ մենք ներկայացրինք՝ կարմիր մեղի ստացում։ Որն է կոչվում ներโมเลկուլային օքսիդավերական մարիացիա։ Ներմոլեկուլային կոչում են այն օքսիդավերական մարիացիաները, որի դեպքում նույն մոլեկուլի ներսում են գտվում օքսիդացող և վերականգնող տարերը։ Օրինակ, մի քիչ հետո մենք շատ հետաքրիքի մի փոքրի միջոցով ցույց կտանք, թե ինչպես է ամոնիումի բիկրոմատը թակածնելիս քայգայվում և առաջանում է գազային азоտ, անջատվում է կանաչ ներկհանդիսացող քրոմի երկարյա օքսիդ և ջուր։ Այս ռեակցիայի ընթացքում Ունենք երկու քիմիական տարեր, որոնք փոխել են իրենց օքսիդացման աստիճանը։ Մի կողմից ազոտը -3-ից դարձել է 0։ Մյուս կողմից քրոմը +6-ից դարձել է +3։ А եթե աշադիր նայենք այս երկու էլեկտրոնային հավասարումներին, մենք կնկատենք, որ կրճատման արտյունքում ունենք 1-1 ցորթակիցներ։ Ներմոլեկուլային օքսիդավերականման ռեակցիաների դեպքում այդ ցորթակիցները դրվում են վերջանյութերի առաջ, որից հետո մնացածը հավասարեցնում ենք մեխանիկորեն։ Ահա այստեղ, ազոտ -3-իոնները, որոնք կորցրեցին էլեկտրոններ, այսինքն օքսիդացան նրանք վերականգնիչներ են իսկ քրոմ + 6-իոնները, որոնք միացրին էլեկտրոններ, այսինքն վերականգնվեցին նրանք օքսիդիչներ են այսպեսով ներ մոլեկուլային վերօքսիդ ռեակցիաներում եւ օքսիդիչ եւ վերականգնիչ տարի ատոմները կամ իոնները գտնվում են նույն մոլեկուլի ներսում տվյալ դեպքում ամոնիումի բիքրոմատի մոլեկուլի մեջ նա ուժեղ օքսիդիչն ու թե նարնջագույն գույն ունի թունավոր է Սակայն քիչ քանակները մենք միշտ օգտագործում ենք լաբորատորիայում եւ ցավալի մեծացման ընթացքում երբ անջատվում է գազային ազոտ եւ կանաչ ներքի առաջացումը այս ներմոլեկուլային օքսիդա վերականգնման ռեակցիան մենք փորձարկում ենք եւ ցույց ծույթեն, ենք տալիս, որպես դա շիր փորձ։ Երորդ ինքնաօքսիդացման ինքնավերականգնման ռեակցիաներ կամ կոչվում է ան համամասնական օքսիդավերականգնման ռեակցիա Անհամամասնական կոչվում են այն, այն օքսիդավերական ռեակցիաները, որի ընթացքում նույն քիմիական տարի, նույն տեսակի ատոմները կամ իոնները նրանց մի մասը օքսիդանում է, միուս մասը վերականգնվում։ Այսինքն նույն քիմիական ռեակցիայի ընթացքում միաժամանակ երկու հակադիր процеսներ է կատարում նույն իոնի հետ։ Օրինակ Անհամապատասխան օքսիդա վերականային ռեակցիայի օրինակ կարելի է բերել որպես այդտիսին ջավելի ստացման ռեակցիան։ Երբ գազային քլորը նատրիումի հիդրոքսիդի հետ փոխազդelis, առաջանում է նատրիումի քլորիդ, նատրիումի հիպոքլորիդ եւ ջուր։ Ահա իզ ռեակցիայում մենք նկատում ենք, որ Կալորի չեզոք ատոմների մի մասը օքսիդանում են, իսկ մյուս մասը վերականգնվում։ Այստեղ սպիտակեցնող դերակատարում ունի նատրիումի հիպոคลորիտը։ Ինչպես տեսնում ենք, գործակիցները նորից հավասար են, այս դեպքում նույնպես գործակիցները դնում են վերջնյوتերի առաջ։ Եկեք մի շատ հետաքրքիր փորձ ներկայացնենք։ հեն, Հենց մեր বেরած օրինակներից մեկի դեպքում ամոնիումի բիկրոմատի ջերմային քայքայման փորձը, որը շատ հետաքրքիր է, փորձը կոչվում է հրաբուխ սեղանի վրա։ Պատվանդանի վրա դնում ենք ամոնիումի բիկրոմատ որը ուժեղ օքսիդիչ ոք նյութ է։ Կայկայման ընթացքում գտարվում է օքսիդավերական մանրեակցիա։ Այդ process-ի ընթացքում մենք նկատում ենք ցավալի մեծացում։ Պատճառը գազային ազոտի անջատումն է։ Արտաքին տեսքով նա նման է հրաբխի։ Քիմիական այս ռեակցիայի ընթացքում ոչ միայն գազային ազոտ է անջատվում, որը մեծացնում է ցավալը, ընդհանուր ռեակցիոն խառնուրդի։ Այլ նաև անջատվում է շատ կիրառական նշանակություն ունեցող կանաչ ներկ։ Դա քրոմի երաժեօքսիդն է։ Որը այս այս ռեակցիայի քայքայման վերջնական արդյունքներից մեկն է։ Ինչպես տեսնում եք, իսկապես լավանդուրը դուրս է շայտվում կարծես թե նրա խորքից։ ᱱա ջերման ջատի ջրակցի ռեակցիա է եւ իր տեսակով ներմոլեկուլային օքսիդավերական քիմիական ռեակցիա է։ Ռեակցան ընդանում է շատ բուրը, ինչպես տեսնում եք, կրագի, բոցի եւ ջերմության անջատումով։ ᱱա նա նաեւ ջերման ջատի չէ։ Ահա այս տիպի ռեակցիաները, ցուցադրական, որպես ցուցադրական ռեակցիաներ, հետաքրիր են մեր այս ուսումնասիրության ընթացքում, որպես երկրորդ տիպ մենք ներկայացրինք, որպես ներմոլեկուլային օքսիդա վերականգնման ռեակցիա։ Շնորհակալ ենք, որ մեզ հետ եք, միշտ դիտելիքը ուղենիշ լինի ձեր ամբողջ կյանքում։ Բարցույթ, իր ելի դպրոցականեր։ Կրկին սկսում ենք ֆիզկուլտուրայի դասը։ Սկսենք։ Կատարում ենք վազք, ընթացքում ձեռքերով հարված են կատարում առաջ 10 անգամ։ Եվ ճորից հետո ձեռքերը բացում ենք վերև ոտքը հետ եւ աշխատում ենք ձեռքերով հասնել ծնկին։ 10 անգամ կատարում ենք ու հետո նորից սկսում ենք առաջի վարժությունից։ 8, 9, 10 նորից։ 3, 4, 5, 6։ 7 8 9 10 եւ մյուս 8-ից 1 2 3 4 5 6 7 8 ին տաս Հաջորդ վարժության համար ոդքերը դնում ենք լայք։ Կա քննստելու եք ու կատարելու եք ցած գβέρ 10 անգամ։ 2 3 4 5 6 7 8 ին տաս Տա բարում ենք ոդքերը, հանգստանում ենք 40 շունչ ենք կատարում եւ սկսատարում ենք նորից։ Կկանիստ 1 2 3 4 5 6 7 8 9 եւ 10։ 40 շունչ։ Աρտաշունչ եւ հաջորդ վարժությունը կոչվում է burpee։ Կկանիստ ենք կատարելու, ձերքերը դնելու ենք հատակին, ցածկելու ենք հետ, ցածկելու ենք առաջ եւ կանգնելու ենք։ Իհարկե մենք կատարում ենք Ո՞տե ամբողջական տարբերակը Ամբողջական տարբերակի դեպքում մենք պետք է անենք հրում հատագիծ եւ ցած վերև Շարունակում ենք 4 5 6 7 8 9, եւ 10 Իտկե մաց քսում ենք 5-րդ վարժությունը։ Ձեռքերը դնում ենք հատակին եւ քայլում ենք հետ։ Ընթանում ենք հենում պարկած դրությունը։ Ցածկելու ենք առաջ, քայլելով դնանք հետ։ Ցածք առաջ, քայլով հետ։ 3 4 5 6 7 8 9 10 Հաջորդ վարժության համար արկում ենք կողքի վրա։ Ձեռքը պահում ենք առաջ, ոտքերը բերում ենք մի փոքր առաջ։ Ձերքը գլխաբերևում և բարձրանալու ենք վերև, իջնենք ներքև։ 10 անգամ։ 2, 3, 4, 5, 5, 6, 7, 8, 9, 10։ Նորից կատարում ենք որովայնի վարժություն համար առաջինը։ Մեկ։ 2 կարող եք արդեն թրիչկի անցնել 3 4 5 6 7 8 9 եւ 10 եւ վերջին վարժությունը քանի որ մի կողմի վրա աշխատել ենք, բարդատիր պետք է աշխատենք նաեւ մյուս կողմի վրա։ Գնացինք։ 1 2 3 4 5 6 7 8 9 եւ 10։ Շատ լավ է։ Ֆուտինգ վերև, որով այնի մկանները երկարացրացինք եւ շարունակում ենք Արամի հետ։ Խնդրեմ, Արամ։ Ողջույն բոլորին։ Այսօր ես նույնպես նախապատեսել եմ ձեզ համար պարապուկ, որը նախատեսված կլինի որովայնի հատվացի մկանը խմբերը ուժեղացնելու, ը պրեսի եւ մեջքի ստորին հատվի մկանները ձգելու համար։ Վարժությունը ամուր առաջին, մենք սկսենք պլանկս դիքից, որպեսզի ակտիվացնենք մեջքի ստորին հատվածը եւ որովայնի մկանները։ Ձերքերը դրած հատակին ոտքերը վերև կտրած փորձում ենք բարձրացնել վերև եւ կտրել կատարում ենք 10 անգամ կտրում ենք վերև բարձրացնելով մաքսիմալ ինչքան կարողանանք արտաշուն չկատարում ենք վերև բարձրացնելու ժամանակ ոտքերը եւս 5 անգամ ոտքերը աշխատում են միասին եւ առանձ մեկը մյուսին առաջ բարձրացնելով հավասարաչափ եւ վերջինը հաջորդ վարժության համար անցնում ենք բլանկի դի귿։ Եվ փորձում ենք վարությունը ակտիվ ձևով կատարել, այսինքն դիրքերը հերթափոխելով, իջնում բարձրանում մոտավորապես 5 րոպեի չափ։ Շնչառությունը ազատ, որովայնի մկանները ամբողջությամբ լարված։ Հայացքով մնում ենք մի կետի եւ մեջքը բահում ենք մաքսիմալ ուղիղ։ Ավարտելուց հետո անմիջապես թեքում ենք մեջքի եւ շարունակում մարզել որովայնի մկանները։ Ոտքերը բարձրացնում ենք վերև, այս անգամ ձեռքերով ենք փորձում հասնել ոտնաթաթերին։ Կատարում 10 անգամ։ Հինգ, վեց, 7, 8, 9, 10։ Պետք է 6-5 փորի վարժությունները կատարում են 1.5 հերթափոխելով եւ հաջորդաբար, այսինքն վարժությունների կատարման նպատակը որը պիտի լինեն ինտենսիվ։ Պարգում ենք փորձում ձեր քերը բարձրացնելով վերև ձգել մեջքի ստորին հատվածը։ Հիմեք։ Ձգվում ենք մաքսիմալ վերև։ Կատարում նորից 10 անգամ։ 2 3 4 5։ Ուրբաթ։ Ետ։ Ձգվում ենք մաքսիմալ վերև։ 8 իննը ու վերջինը pass շատ կարևոր է որ պիսի մեջքի ստորին հատվածում զգվող տպավորություն լինի եւ զգա կաների աշխատանքը շարունակում ենք որովայնի մկանը խմբերով եւ ստասանքումն ամ խորտ մարշությունը 3 կատարում ենք սահոն առանց թրիճքների 4 5 6 7 8 իննը Ել, էլ, ԵՎ ՏԱՍ Այստեղ կարող ենք շնչել, ձգել, որովայնի մկանները եւ ձերքերը, որբիսի անցնենք դենուն պարկածիկ եւ կատարենք ակտիվ պլանկան այս անգամ հակառակ կողմով։ Հակառակ ձերքով։ Կատարում ենք 30 վայրկյանի չափ։ Մեջքը ուղիղ, շնչառությունը ազատ, որկանները ձիգ։ վարքյան 3 Եբեջ Նորից զկվեցինք կատարելու ենք վերջին վարժությունը Ձկվում ենք դուլաստում արդեն зерքերը կարող ենք մի քիչ շնչել Վարժությունները իրար հակադրող դիրքով են կատարվում այսինքն մեկ կատարում ենք մեջքի վարժություն մեկ հակառակ կողմի որովայնի Որովայնի վառությունը վերջացնում ենք, փորձում ենք հասարակ ա, սովորական ձևով ձգվել բարձրանալ վերև, այս ձգումը որովայնի համար բոլորիդ շատ ցանոտ է։ 2 3 Ոչ մի ավելորդ շարժո։ 15 անգամ եւ վերջ։ 6 7 8 9 10 11 2 3 4 UV5 Զзерկերով բարտադիր չէ ձգել, որպես ավելորդ ցանաբեռնվացություն չստեղծեք։ Շնորհակալություն բոլորին։ Դուք ունեցել եք շատ լավ դաս, շատ լավ մարզում, որով այնի եւ մեջքի ստորին հատվածի մկանան խմբերի համար հրավիրում եմ այստեղ մնան։ Կատարելու ենք ըստ քանիստ, բայց իրար օկնությամբ։ Setting? Սկսեցինք։ 2 3 4 Վեց, յոթ, ութ, ինը, 10։ Որসবը ավելի важություն ես ձեր եկա, մնացեք տանը, մարզվեք եւ եղեք առողջ։ Հաճոք կատարեք շաքարով վարժություն, որովհետեւ նրանք օգտվում բարձրացնել ձեր տրամադրությունը։ Շնորհակալություն բոլորիդ, եղեք առողջ։